Հպատակը եղել է եւ հիմա էլ շարունակելու է մնալ այն հարցադրումները, որ մենք ներկայացրել ենք Նիկոլ Փաշինյանին, հաստատելու հասարակության համար, հանրային մեր ժողովրդի համար, որ այս քաղաքականությունը, որը վարում է այսօրվա իշխանությունը, ոչ միայն սխալ է, այլ ուղղակի հանցավոր հետևանքներ ունի մեր պետության անվտանգության եւ մեր պետության գոյության համար։ ՎԿ Արցախի հարցում այն վարած քաղաքականության արդյունքը, որը մենք այսօր ունենք։ Մենք պատրաստել ենք տասնյակ հարցադրումներ, որոնցով հաստատում ենք հետևյալ կարևորագույն միտքը, որ եթե վարվեր այդ քաղաքականությունը, որը անհրաժեշտ է մեր պետությանը, մեր ազգային շահերին համապատասխան, ապա մենք չենք հայտնվի այսպիսի իրավիճակով։ Հաշվի առնելով, որ մենք այդ հարցադրումները իրեն ուղարկել ենք, ինքը ստացել է, բայց այսօր թռել է Փարիզ, ապա մենք նորից կվերադառնանք այստեղ անպայման, երբ որ նա այստեղ կլինի, եւ պարտադրելու ենք, որպեսզի ուղիղ եթերով պատասխան տա այն հարցերին, որը մենք իրեն ներկայացրել ենք։ Ինչու ենք ուզում, որ ուղիղ եթերով? Առաջինը, որ հանրային հեռուստատեսությունը երբևիցե ընդդիմախոսներին այն հնարավորությունը չի տալիս, որպեսզի մենք հարաբերվենք մեր ամբողջ ազգաբնակության հետ, որովհետև գիտեք, որ միայն հանրայինն է հիմնականում սփռվում ամբողջ հանրապետությունով։ Սա մեկ։ Երկրորդը, որովհետև ամեն կերպ իրենք մանիպուլյատիվ կամ ընդհանրապես դեմագոգիկ, ուրեմն, պատասխաններ են տալիս, իսկ մենք շատ հստակ հարցադրումներ ենք արել։ Եվ այդ հարցադրումները վերաբերվում են եւ ազգային պետականության պահպանման, եւ անվտանգության համակարգի ամրապնդման, եւ տարբեր ոլորտների զարգացման։ Ես ձեզ օրինակը բերեմ միայն այն, որ ինչպիսի վտանգ է հիմա կախված ընդհանրապես մեր պետության գլխին։ Հարցը նա է, որ հիմնականում լինելով արդեն մեկուսացված, եկեք հասկանանք, որ մենք իսկապես մեկուսացվել ենք այս պահին, այնքանով, որ չունենք այն բարեկամ պետությունները, որոնք կուզենային մեզ հետ աջակից լինեն, մեզ աջակից լինեն, որովհետև մենք այն, ինչ որ ունեինք, դա էլ մսխեցինք։ Հիմա հույսները դրել են այն բանի վրա, թե իբր արևմուտքը մեզ կօգնի։ Արևմուտքը միշտ օգնել է, եւ մենք տեսել ենք դրա արդյունքները այլ երկրներում, եւ մենք տեսել ենք, թե դա ինչին է բերում։ Եվ հիմա դրա համար է խոսքը, ինչպիսի արտաքին քաղաքականություն դիվարվեր այս երկրի իշխանությունը, որը ունի արտաքին գործերի նախարար, որը խոսում է, ես չգիտեմ որ լեզվով, մարդը կանգնում է, ասում է, պետկայով էիք ուզում բերեիք, արտաքին գործերի նախարարի ուրեմն շուրթերից է հանդես գալիս այդ խոսակցությունը։ Դուք հասկանում եք ո՞նց է ինքը վարում այդպիսի բանակցություններ, ո՞վ է նրա այդ ընդհանրապես հաշվի նստելու։ Չեմ խոսում այսպես կոչված ազգային ժողովի նախագահի բառապաշարի մասին, չեմ խոսում իր բառապաշարի մասին, գիտեք, գնացեք կրծեք բորջուրը, ինչ անարմար էլ է զգում, ասես այն ինչ որ արտահայտել է պետության ղեկավարը։ Այսինքն այս ամբողջը գալիս են ասելու նրա մասին, որ մենք ունենք այնպիսի ղեկավար անունները չակերտներում, որոնց հետ դժվար թե լուրջ խոսակցություն վարի ընդհանրապես իրեն հարգող պետության ղեկավարը։ Ուստի այսպես ենք հիմա դրանով այսօր ավարտելու։ Մենք նպատակ ունենք ձեզ ներկայացնելու բոլոր այն հարցադրումները, որոնք արել ենք իրեն, այստեղել են բոլոր այն մարդիկ, ովքեր այդ հարցադրումները արել են, բայց հաշվի առնելով, որ նա այստեղ չի, մենք ձեզ խոստանում ենք, անպայման կգտնենք այն օրը, երբ որ իրականում պետք է որ ստեղ լինի, աշխատանքի տեղում լինի, եւ նորից վերադառնանք շատ ավելի մեծ քանակությամբ ժողովրդի, որովհետեւ մեզ հարկավոր էր, որպեսզի դուք բոլորդ հասկանաք, կարելի է այլ քաղաքական գիծ տանել եւ պետությունը նորից ոտքի կանգնեցնել, եւ դա հստակ է այս պահին։ Մեզ մեր գլխին ավելի շատ կախված է թուրքալեզու պետությունների միությունը, որը այս օրերին նոր որոշումներ է կայացրել։ Արդեն Աստանայում հավաքված այդ պետությունները, պետությունների ղեկավարները արդեն իսկ որոշումներ են կայացրել, որը ուղղակի մեզ համար վտանգ է։ Նրանք սեփական ընդհանուր զորքն են արդեն ստեղծում, բանակն են ստեղծում։ Նրանք արդեն մտադիր են Թուրանի գաղափարը իրականացնել, հստակ ասել, մենք որևէ քայլ չունենք անելու դրա դեմ, եթե մենք այս իրավիճակում մնանք։
Մենք չունենք այն ազգային միասնությունը, որ անհրաժեշտ է, որպեսզի մենք մեր շահերը պաշտպանենք, որպեսզի մյուսները արդեն ցանկանան մեզ հետ միասին լինել։ Այս խնդիրներն են, որ մենք հիմա առաջ ենք քաշում, և կարծում եմ, որ իրենք շտապում են, արդեն խոսակցություններ են գնում, որ արտահերտ ընտրություններ են ուզում անցկացնել, և այդ արտահերտ ընտրությունների իմաստը իրենց նրանումն է, որ ահաբեկեն քաղաքական ուժերին, որորի տեսնում եք ինչքան են ավելանում քաղ բանտարկյալները, դա հստակ քաղ բանտարկյալներ են, մենք վաղը ունենք դատավարություն Հրանտ Բագրատյանի դեմ, որը մեր ապրիլի 4-ի հարահավաքում ելույթ ունենալուց մի նախադասություն է ասել, որը իրենք համարել են որպես բռնության կոչ։ Ուրեմն ապրիլի 4-ից անցել էր 6 ամիս հետո են հիշել։ Էլ չեմ ասում նրա մասին, որ նույնը եղել է Ախոյանի հետ, մյուսների և այլն, այն ովքեր բոլոր այն մարդիկ, ովքեր հիմա ճաղերի հետևում են։ Ուրեմն կնշանակի, որ խնդիր է դրված ահաբեկել հանրությունը, հասարակությունը, որ գնան նորից ընտրությունների և իրենք ստանան ևս մեկ, այսպես ասած, ինդուլգենցիա, որ կարողանան ևս 5 թե 6 տարի կառավարել։ Չի կարելի դա թույլ տալ։ Դա ուղղակի չի կարելի թույլ տալ։ Ուրեմն կնշանակի այսօրվա մեր հավաքի իմաստը ցավոք սրտի ինքն է խաթարել իր փախուստով դեպի Փարիզ։ Դա համար մենք ձեզ անպայման առաջիկա տեղյակ կպայենք, որ օրը, որ ժամին և ոնց ենք մենք այստեղ հավաքվելու և ինչ ենք ներկայացնելու ձեզ բոլորին։ Այսօր շնորհակալություն, ցավոք սրտի մեր սպասելիքը այլ էր։ Պարոն Սարգսյան, ըստ էության, եթե տեղի ունենա այդ ուղիղ եթերը, այդ հարցերի, խնդրում դեմքով դեպի տեսախցիկները, այդ հարցերի պատասխանները ձեզ ինչ է տալու և ինչ է փոխվելու, գալ ամեն անգամ արձանագրել, որ այս իշխանությունը դավաճան կապիտուլյանտ է, հանձնել է հողերը և որևէ քարտը ճանապարհային չներկայացնել, սրանով ուր ենք գնալու հասնելու։ Ուրեմն առաջին հերթին ես երեկել դրա մասին ասեցի։ Մենք նպատակ ունենք, որպեսզի մեր հանրությունը, եթե կընդունի մեր ասացները և կընդունի, որ մենք ծրագիր ենք ներկայացրել, իսկ մենք ծրագիր ենք ներկայացրել, ապա կգա և այդ հանրությունը կորոշի այսօրվա իշխանությունների ճակատագիրը։ Առանձին մարդիկ այդպիսի խնդիր չեն կարող լուծել։ Իհարկե այսքան մարդկանցով մենք այդպիսի բողոք հասցնելը մինչև իր ավարտին չենք կարող, բայց ինչ ենք մենք ասում, որ անպայման պետք է գա։ Մարդիկ պետք է տեսնեն, ինչ այլ ընտրանք ենք մենք իրենց առաջարկում, այսինքն ինչ ծրագիր ենք մենք ներկայացնում։ Այն ինչ որ մենք ներկայացնում, մենք արդեն հրապարակել ենք, դուք կարող եք այդ ամբողջը տեսնել և քննարկել, ի դեպ ասած, հրապարակել ենք և մեր մտավորականների խորհրդի և միասի շարժման կայքերում։ Սա տարբեր բնագավառների վերաբերյալ մեր տեսակետն է, մեր դիրքորոշումն է։ Մենք պատրաստ ենք մյուս քաղաքական ուժերի հետ միասին այդ բոլորը քննարկել։ Մենք պատրաստ ենք բոլորի հետ միասին լինել։ Մենք արդեն դա բազմիցս ասել ենք։ Այնպես որ ամբողջ ամեն ինչը կախված է նրանից, ինչպես կհամախմբվի մեր հանրությունը, մեր հասարակությունը։ Մենք շարունակելու ենք մեր պայքարը։ Պարզապես այստեղ հավաքվելով Չէ, պարզապես այդպես չի, դա չի հարցը։ Մենք քաղաքական կառույցներով եւ համապատասխան ուժերով պետք է իհարկե ամենի շատ կարողանանք ժողովրդին մեր կողմը հրավիրել։ Սա է հարցը։ Մենք մեր գործը պետք է անենք, դուք էլ ձեր գործն եք անում։